Պահեստազոր գնդապետ Դանիելյան, նախկինում Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավոր ռազմական տեսության ավագ տեսուչ, 2 տարի անցել եմ Թոշակի պատյարներ լինելով, իմ արդս մեր զինված ուժերի վերաբերել է, այս պատերազմի մասնակից եմ, անցել եմ, տեսել եմ ինչա կատարվում, տարիս-տարի զինված ուժերը կրճատում են, ինչու պատճառով չգիտենք, այն պետությունը, որ գտնում է այսօր պատերազմի մեջ, այտենց հաշվարկենք, թույլատրել է այտենց կրճատել, մեկ էլ միաթարթ մեծ զինված ուժերի կադրային պոլիտիկան, մարդկանց նշանակում են պաշտոնի, որի պատճառով դուսենք, որին կտվյալ մասնագիտությունից կամ տվյալ գործից, մարդը չի հասկանում, ինի կարող ուրիշ ոլորտի մասնագետ է, ու այդ պոլիտիկան էս մեր զինված ուժերում բերել է այդ աստիճան, որ այսօր ստացվել է, որ մենք պարտվել ենք։ Գիտեք ինչից է գալիս, որտեղ այդ նշանակող ինքն էլ չի հասկանում ինչ է անում, իրականում նշանակողը չի հասկանում, որ այդ մասնագիտության մարդը չի կարող այդ պաշտոնի լինել, ավելի շատ ընտրում են լոյալության սկզբունքով, այս մարդը սենց կուրորեն հրահանգ կատարող է, թե կատարող չի, լոյալ է, թե լոյալ չի, այլ ոչ թե մասնագիտական ինչ-որ հատկանիշներով, գիտելիքներով, լրիվ ճիշտ եք, ես այս վերջին նշանակումները երբ որ նայում եմ, ուղղակի ապշում ես, կա երկու հանգամանք, կամ բացարձակապես չթերապետելու հարցը, կամ գիտակցված բանակի քայքայման շարունակությունն է, հիմա որն է այդ երկուսից, միգուցե երկուսն էլ միասին, անկեղծ ասեմ իմ տպավորությունը, որ այդ մարդկանց սենց պուլտ ուրիշ տեղ է, որտեղ եթե մտածեին երկրի մասին, մտածեին նույն մեր բանակի մարտունակության մասին, այդպիսի քայլեր ուղղակի չպետք է անեն, այդպիսի նշանակումներ նաև չպետք է անեն, դրա համար կրկնում եմ, ոնց որ տպավորությունը կամ ոչ իմ բանից տեղակ չեն, խաբար չեն, կամ պուլտը ուրիշ տեղ է գտնվում, սենց սխմում են, սեղ շոր բան են անում, թղթեր են ստորագրում, կրճատումները ամենից վտանգավոր կրճատումները եղան հենց միջև պատերազմը, 1 տարվա ընթացքում, այդ ռեզերվայի, ռուսերեն ասում են կադրովի չաստի, չէ, բան, այդ կադրիրովանի չաստի, որ սենց ամբողջությամբ չի, բայց որը մոբ ռեսուրս ընդունելու և շատ արագ, մեկ շապատում մարտունակ զորամաս դառնալու հնարավորություն էր տալիս, ամբողջը կրճատվեց, և այդ կրճատումից հետո մոբ ռեսուրսը, երբ որ զորակոչ էին անում մարդկանց, ստանում էին բանակ, տեղ չկար տանելու, և զրոյից պետք է զորամաս ստեղծեիր, զորամիավորում ստեղծեիր, և մի անգամից այդ զորամիավորում պետք է հայտնվեր ռազմադաշտում, և դա է նաև պատճառը այս քանակի զոհերի, պետք է մի հատ հասկանանք ինչի համար են դա արել, ու կրկնեմ, գիտելիքի պակասներ, թե միտումնավոր այսպես բանակի քայքայումներ,